Մենդելեևի պարբերական հեղուսակում առաջիկայում կարող է հայտնվել նոր քիմիական տարր։ Այն հայտնաբերել է ռուսաստանաբնակ ֆիզիկոս Յուրի Հովանիսյանը։ Քիմիական տարրը հենց նրա անունով էլ կկոչվի։ Որոշվել է, դեռ շուտով կհաստատվի երևի միամից հետո, որ 118-րդ էլեմենտը հենց կոչվել է օգանեսոն, մեր ուրեմն հայրենակցի անունով։ Տարի սինթեզման համար պահանջվել է շուրջ 20 տարի։ Յուրի Հովանիսյանն ասում է, ամենադժվարը առաջին 3 տարիներն էին։ Հետո, երբ հասկացել են, ամեն ինչ ստացվում է, ժամանակն ավելի աննկատ ու հեշտ է ընթացել։ Ֆիզիկոսի հայտնաբերած տարրը, ինչպես ուրանը, կարող է օգտագործվել թե խաղաղ, թե ռազմական նպատակներով։ Ինչ կանոններով ենք փոխվում, բայց դա հեշտ չի, քանի գրմադը ավելի խորն է մտնում և ավելի դժվար է ուսումնասիրել և ավելի շատ ժամանակ պահանջում։ Դա ժամանակի հարց է, ուղղակի մարդիկ պետք է կարողանան դեր, որովհետև մենք առայժմ այդ ատոմներից, միջուկներից ստացել ենք մի քանի հատ, ասենք թե դու դրանք տասնյակներ են, այսինքն դեռ դա ինչի որ մենք կարողանանք ասենք թե ինչ-որ նյութ ունենալ մի քանի գրամ եւ այլն բան։ Դա հետագայի հարց, հետագա տեխնոլոգիաների զարգացում եւ այլն։ Մերձ Մոսկովյա շրջանի Դուբնա քաղաքում գտնվող միջուկային հետազոտությունների միացյալ ինստիտուտի պրոֆեսոր Յուրի Հովանիսյանն Հայաստանում է մասնակցելու համար միջուկային հետազոտությունների միացյալ ինստիտուտի օրերը Հայաստանում խորագրով միջազգային գիտաժողովին։ Հայաստանցի 12 գիտնականներ համագործակցում են այս ինստիտուտի հետ։